1989 թվականի հունվարի 12-ին ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության որոշմամբ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում մտցվում է կառավարման նոր ձև՝ հատուկ կառավարման կոմիտե անվամբ, որը ղեկավարում է Արկադի Վոլսկին։ Փոփոխությամբ մարզը սկսում է անմիջականորեն ենթարկվել Մոսկվային, սակայն դրանից ադրբեջանական սադրանքները չեն դադարում։ Ես երկու հատ պատրաստել եմ, ի՞նչ ես անում, ասում եմ բաբո ջան, չաս ես հա որ դիտա չխփես, հիմա կխփեմ կսպանեմ, թուրքա, հիմա երեխանի պրտեստանով կարող է թուրքը սպանի։ Երևանում Ղարաբաղ կոմիտեի ձերբակալության երկրաշարժի եւ պարետային ժամի պատճառով դադարեցված հանրահավաքները եւ գործադուլները վերսկսվում են Գարնանից։ Ապրիլի 24-ի հերթը վերածվում է քաղաքական բողոքի ակցիայի։ Վախենալով հանրահավաքի կրկնությունից իշխանությունները հրաժարվում են մայիսի 1-ի հերթից, սակայն ժողովրդական հնդվզումը հնարավոր չի լինում կանգնեցնել։ Մի քանի 100,000 ցույցերը հանգեցնում են շատ շոշափելի արդյունքի։ Մայիսի 31-ին Ղարաբաղ կոմիտեի անդամներն ազատ են արձակվում։ Հարցը կոմիտեն չէ, մենք կարող ենք 1-2-3 տարի նստել։ Հարցը այն է, որ ջահելությունը տեղ է կանգնել իր վաղվա ազատությանը։ Վաղվա ազատությանը տեղ է կանգնել, եւ կարծում եմ հայ ազգային պես է տեղ կանգնել իր ազատությանը, որը չի զիջելու։ Եթե զիջեց, նու զիջելու տեղ չկա։ Զիջելու տեղ չկա։ Հուլիսի 26-ին Շահումյանի շրջանային խորհուրդը արտահերթ նստաշրջանում լղիմի կազմի մեջ մտնելու որոշում է ընդունում։ Երևանում հանրահավաքները շարունակվում են։ Ուղղակի ամեն մի ժողովուրդ, ամեն մի ազգ, ամեն մի պետություն մտածում է իր շարի մասին։ Իսկ մենք ուզում ենք, որ մեզ հովանավորեն, չէ որ մենք քրիստոնյա լավ ժողովուրդ ենք։ Դաստերկանություն է, ճիշտ է։ Դաստերկանություն է, այդ ճանապարհով մենք կարող ենք կորցնել արյուն, կարող ենք կորցնել հողային տարածություն, բայց ոչ մի բանի հասնել չենք կարող։ Օգոստոսի 16-ին տեղի ունենում Լեռնային Ղարաբաղի լիազոր ներկայացուցիչների համագումար, որն ընտրում է ազգային խորհուրդ։ Երևանում հրավիրվում է Հայոց համազգային շարժման հիմնադիր համագումարը։ Նոյեմբերին պարզ է դառնում, որ Վոլսկու ղեկավարած կոմիտեն չի արդարացնում Մոսկվայի սպասելիքները։ Նրա փոխարեն ստեղծվում է կազմ կոմիտե, որի ղեկավար է նշանակվում Ադրբեջանի Կոմկուսի երկրորդ քարտուղար Վիկտոր Պոլյանիչկոն, ով փորձի անում վերադարձնել Ղարաբաղը Ադրբեջանի անմիջական հսկողության տակ։ Հայաստանի ղեկավարությունը խուսափում է վճռական գործողությունների դիմելուց, սակայն ժողովրդական ճնշումը հասնում է գագաթնակետին, և ի վերջո դեկտեմբերի 1-ին Հայաստանի Գերագույն խորհուրդը և Լեռնային Ղարաբաղի ազգային խորհուրդը համատեղ նիստ են գումարում։ Ընդունվում է պատմական որոշում Խորհրդային Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի վերամիավորման վերաբերյալ։ Անհրաժեշտ է հիշել նաև, որ այսօրվա որոշումը որքան էլ պատմական, սակայն միայն գործի կեսն է, մյուս կեսը իրականացնելու համար անհրաժեշտ է պայքար, պայքար մինչև վերջ։ Հանրահավաքները Գերագույն խորհրդից սկսում են պահանջել Հայաստանի ինքնիշխանության ընդլայնման և Հայաստանում արմատական ժողովրդավարական վերափոխումների անցկացման վերաբերյալ որոշումներ։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։